Անցնող շաբաթվա մարզային քրոնիկոնով եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, ես Անի Շահբազյանն եմ, բարև ձեզ։ Նախ համառոտային մասին, թե ինչ ենք պատրաստվում պատմել առաջիկա րոպեների ընթացքում։ Լոռու մարզպետը ներկայացրեց Ալավերտի համայնքի նոր ղեկավարին, բնակիչների հերթական ընդունելություն Ալավերտու քաղաքապետարանում, խորհրդակցություն Ստեփան Ավանի և Տաշիրի տարածաշրջանների համայնքների ղեկավարների հետ, ակների ճանապարհը կնորոգվի։ Մարզպետարանում ամփոփում են հացահատիկի վերքահավաքի նախնական տվյալները, արդյունքները գոհացուցիչ են։ Սկսված է նաև աշտանացանց հորենի ցանքսը, բայց սառչապետում գյուղատնտեսական աշխատանքներին խոչընդոտում է գյուղտեխնիկայի պակասը։ Նոր ուսումնական տարում մարզի աշակերտների թիվն ավելացել է գրեթե 400-ով, սակայն Տաշիրի արվեստի դպրոցում 2 անգամ պակաս աշակերտներ են ընդունել։ Ամփոփվեց Սերգեյ Եսենինին նվիրված ասմունքի մարզային փառատոնը։ Գրադարանի աղջիկը պապ թագավոր է և ուրիշ ստեղծագործություններ։ Վանաձորում հանդիսավորությամբ նշվեց Ստեփան Զորյանի ծննդյան 126-ամյակը, Սպիտակում լուսարձակ թերթի երկարամյա խմբագիր Ֆահրատ Աբուջանյանի հոբելյանը։ Այս և այլ մանրամասներ մեր առաջիկա թողարկման ընթացքում։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը նախորդ շաբաթ աշխատանքային այցով Ալավերդիում էր։ Մարզպետը նախ Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմին ներկայացրեց նորընտիր քաղաքապետին, ապա լսեց ընդունելության եկած Թումանյանի տարածաշրջանի բնակիչներին։ Ալավերդու քաղաքապետարանում մարզպետի հետ հանդիպման նպատակով նախապես հերթագրվել էին 3 քաղաքացիներ, սակայն իրենց հուզող տարբեր հարցերով նրան դիմեցին 1 տասնյակից ավելի բնակիչներ։ Տեպետ թաղամասի բնակիչ Ռուզաննա Մաթոսյանը առողջական ու սոցիալական խնդիրներ ունի։ Առաջին անգամ չէ, որ դիմում է մարզպետին, հիմա կրկին աջակցության կարիք ունի։ Մարզպետը Ռուզաննա Մաթոսյանին խոստացավ աջակցել բուժման ու սոցիալական խնդիրների լուծման հարցում։ Պարոն Լևոնյան, հիմա կխնդրեմ, որ 4 դերամսյակ ձեզ հրատապողություն։ Մարզպետին դիմեցին նաև առողջարանի ուղեգրերի աշխատանքի տեղավորման կենցաղային այլ հարցերով։ Ընդունելության հարցերի բնույթը բովանդակությունը գրեթե նույնն է հիմնականում սոցիալական խնդիրներով հանդիպում։ Բնականաբար հնարավորինս փորձում ենք բոլոր այն մարդկանց, ովքեր ընդունելության օրերին մեզ դիմում են, փորձում ենք անպայման աջակցենք, ինչ-որ բանով օժանդակենք։ Ալավերդի Սոսե Մամաջանյանը մարզպետ Արթուր Նալբանդյանին պատմեց Վանաձորի մանկատանն օգնելու իր նախաձեռնության ու առաջիկա ծրագրերի մասին ու նշեց, որ ցանկություն ունի հասարակական կազմակերպություն հիմնել, նաև շարունակել բարեգործական գործունեությունը, խնդրելով մարզպետին աջակցել իրեն տարածքի հարցում։ Արթուր Նալբանդյանը խոստացավ աջակցել նաև այս հարցում։ Իսկ ակներեցի Ռուսլան Սադաղյանը նպատակ ունի սեպտեմբերի 27-ը նշել որպես ակների օր, արդեն որոշակի ծրագրեր կազմված են, սակայն ունեն մարզպետի աջակցության կարիքը։ Մեր ռամյա սուրենը դուք մարզիկ մասնակցի ռուբիկա մեր պատմական այսպես ասում։ Ռուբի ծնունդը ով է, որտեղ չեմ կարի, ուր եմ գնում։ Արթուր Նալբանդյանը խոստացավ աջակցել նաև ակների օր միջոցառման կայացման գործին։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, մարզպետարանի ժամ։ Հունիսի 17-ին Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանն անցավ իր լիազորությունների իրականացմանը։ Նա քաղաքապետ է ընտրվել հունիսի 7-ին կայացած թիմ ընտրությունների արդյունքում։ Ալավերդու քաղաքապետարանի նիստերի դահլիճում աշխատակազմին և հիմնարկների տնօրեններին նոր քաղաքապետին ներկայացրեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը նախ շնորհավորեց նորընտիր քաղաքապետ Կարեն Փարեմուզյանին և հույս հայտնեց, որ այսուհետևս Ալավերդու քաղաքապետարանը կծառայի քաղաքի բնակչությանը, շարունակելով լուծել քաղաքի առջև ծառացած խնդիրները։ Քաղաքի նախորդ 4 տարիների կառավարումն իրականացրել է Արտավազդ Վարոսյանը։ Մարզպետը շնորհակալություն հայտնեց նրան իր աշխատանքի համար, դրվատանքի խոսքեր հնչեցին նաև աշխատակազմի հասցեին։ Ոչ միայն վերջին 4 տարիները, այլ նաև 2005 թվականից սկսած մենք պարոն Վարուսյանի հետ աշխատում ենք մինչև օրս, և բնականաբար Ալավերդի քաղաքը այդքան էլ մեծ քաղաք չի, որ մենք իրար մոռանանք, աշխատանքը պետք է շարունակենք տարբեր բնագավառներում, և ես վստահ եմ ու համոզված, որ այդ աշխատանքի ընթացքում այնինչ, որ վերածվել ընկերության, պետք է շարունակվի մինչև վերջ։
Մարզպետը հույս հայտնեց, որ առաջիկա 4 տարիներին ևս քաղաքապետարանը կաշխատի շահբնակչության ու քաղաքի։ Մարզպետը կարևորեց նաև մարդկանց ու տարբեր կառույցների համախմբվելու քաղաքապետարանի դերը, նշեց, որ հաջողության գաղտնիքը միասնական աշխատանքի մեջ է։ Արդեն նախկին քաղաքապետ Արտավազդ Վարոսյանը իր խոսքում շնորհակալություն հայտնեց քաղաքապետարանի աշխատակազմի և հոակների աշխատակիցներին, ավականու անդամներին, պետական ու մասնավոր բոլոր այն կառույցներին, որոնց հետ քաղաքապետարանը համագործակցել է։ Նորոգիր քաղաքապետի պարոն Փարեմուջանին շնորհավորում եմ պատասխանատու առաքելություն ստանձնելու համար և ներկաների հետ միասին, ձեզ հետ միասին, հարգելի գործընկերներ, ցանկանում եմ արդյունավետ աշխատանք։ Աշխատանքային ու բարձր տրամադրությամբ նոր աշխատավայրում առաջին օրն է անցկացնում քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը, այն համոզմամբ, որ կառավարումն առավել արդյունավետ է լինելու, համախմբվելու և միասին աշխատելու դեպքում, քանի որ բնապահպանական վճարներ պետության կողմից չեն սպասվում, 2016 թվականը ֆինանսական առումով դժվարին տարի է լինելու, այնպես որ խնդիրները հաղթահարելու համար արդյունավետ կառավարումն առաջնային է։ Մենք պետք է հայտարարենք ուրիշ աղբյուրներ, գուցե միջազգային ծրագրերի միջոցով այս բյուջեն պետի շատ ճիշտ պաշխվի, սկզբից իհարկե պետի արվի այն աշխատանքները, որը խիստ անհրաժեշտ է։ Ես խնդրեցի իհարկե աշխատակազմին, որպեսզի ավելի համախմբվեն, ավելի խիստ ուշադրություն դարձնեն իրանց պարտականությունները կատարելու համար, ու ես համոզված եմ, որ մեր մոտ ամեն ինչ կստացվի։ Համայնքային բյուջեի նվազման հարցի մասով մտահոգություն հայտնեց նաև մարզպետ Նալբանդյանը և նշեց, որ կապիտալ ծրագրերի մասով բացը հնարավոր կլինի լրացնել հրատապ կամ կառավարության միջոցներով իրականացվող այդ ծրագրերով։ Իհարկե խնդրին արդեն իսկ քաղաքապետարանում տեղակայ, և ես համոզված եմ, որ 2016 թվականի բյուջեն կազմելու ընթացքում հաշվի կառնեն բոլոր այդ հանգամանքները և ռեալ իրատեսական բյուջե կկազմեն, որպեսզի քաղաքում այն բնականոն աշխատանքային հունը, որ միջովորս եղել է, իհարկե մի փոքր դժվարությամբ, բայց սահուն կանցնի։ Վերջում մարզպետ Նալբանդյանը կրկին հաջողություն մաղթեց նորընտիր քաղաքապետին։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Աշխատանքային պարտականություններին անցնելուց հետո քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը փոխմարզպետ Արսեն Դարփինյանի և Լոռու մարզպետարանի աշխատակազմի ներկայացուցիչների հետ եղավ Ակներ գյուղական թաղամաս տանող ճանապարհին, որտեղ առաջիկայում վերանորոգման աշխատանքներ կսկսվեն։ Լոռու մարզպետարանի պաշտոնյաները տեղում ծանոթացան ակների ճանապարհի վիճակին։ Սարահարթից ակներ տանող շուրջ 4 կիլոմետր երկարությամբ ճանապարհը վերանորոգման խիստ կարիք ունի։ Թաղամասի բնակիչների համար հարց նորակարգային է։ Ճանապարհի վերանորոգման հարցով թաղամասի բնակիչները նախընտրական հանդիպումների ժամանակ դիմել էին նաև Կարեն Փարեմուզյանին։ Կարևորելով այս հարցը, մենք որոշեցինք այսօր մեր մարզպետարանի ներկայացուցիչների հետ անպայման այցելենք այստեղ։ Մարզպետարանից տրամադրվել է գումար, պահպանման գումար, որի միջոցով կաշխատենք այս տարվա մեջ այն մասը, որը կարելի է ասֆալտապատել, փոսային աշխատանքներ անենք, պահպանենք, որպեսզի հաջորդ տարին շարունակենք ասֆալտապատման աշխատանքները։ Ճանապարհի վերանորոգումն իրականացվելու է ճանապարհների պահպանության միջոցներով, հատկացվող միջոցները մեծ չեն, այդ պատճառով էլ ճանապարհի վերանորոգումը կատարվելու է փոսային նորոգման և խճապատման եղանակով։ Կառավարության կողմից հաստատված ունենք մեր միջմարզային ճանապարհների վերանորոգման պահպանության ծրագիր, այդ ծրագրի սահմաններում ակներ համայնքի համար ուրը գումարի առանձնացված, և այդ գումարի ասենք փոքր է, բայց այդ գումարի միջոցով ուզում ենք դարձնենք ճանապարհը ոչ թե ասենք շատ լավ, ոչ թե ասենք վերջնական լավ ճանապարհ, այլ անցանելի դարձնենք, և դրա համար մենք նոր քաղաքապետի, նորընտիր քաղաքապետի, ճանշին պետի, մեր տրանսպորտի բաժնի պետի հետ եկել, նայել ենք և լուծումներ ենք գտնում։ Այս ճանապարհով երթևեկությունը պասիվ է, տաքսիները հրաժարվում են թաղամաս գալ, արագ արձագանքման հետ կապված դժվարություններ են ունենում շտապօգնության և հրշեջ մեքենաները։ Ճիշտ է, ճանապարհը հիմնանորոգման կարիք ունի, սակայն առայժմ կլուծվի միայն ճանապարհն անցանելի դարձնելու հարցը, վերանորոգման աշխատանքները կսկսվեն մի քանի օր անց։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։
Իսկ Լոռու մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանը սեպտեմբերի 17-ին աշխատանքային այցով Տաշիր և Ստեփանավան քաղաքներում էր, որտեղ խորհրդակցություններ անցկացրեց տարածաշրջանի համայնքների ղեկավարների հետ։ Օրակարգում ընդգրկված հարցերն առավել հանգամանորեն ներկայացնելու և համայնքների ղեկավարների հարցերին սպառիչ պատասխաններ տալու նպատակով փոխմարզպետին ուղեկցում էին Լոռու մարզպետարանի աշխատակազմի պատասխանատու աշխատակիցներ ևս։ Բադոյանը հորդորեց հատկապես լուրջ ուշադրություն դարձնել հարկերի հավաքագրմանը, յուրաքանչյուր ամիս ապահովելով ոչ պակաս քան 100% հավաքագրում։ Ինչ վերաբերում է ազոտական պարարտանյութի համար դեռևս չվճարված պարտքերին, ապա փոխմարզպետը նշեց, որ ժամկետները վաղուց արդեն սպառվել են և այսուհետ ևս հապաղելու դեպքում պարտքերը գանձելու նպատակով անհրաժեշտ կլինի դիմել պատկան մարմիններին։ Մարզի բոլոր համայնքներում ավարտվել է հացահատիկի բերքահավաքը և մարզպետարանի համապատասխան բաժնում այժմ ամփոփում են նախնական արդյունքները։ Չնայած աննախադեպ տևական երաշտին ստացված ցորենի և գարու բերքը գոհացնում է մարզպետարանի պատասխանատուներին, Անահիտ Կարապետյանն է պատմում։ Մարզում աշնանացան ցորենի ցանկսը սկսված է Լոռու մարզպետարանը աշնանացանի առաջին վերտադրության ցորենի պահանջարկը արդեն ներկայացրել է գյուղնախարություն։ 126 տոննա առաջի վերարտադրության ցորենը հետ վերադարձի ցորենն է, որը անցյալ տարի մենք 14 թվականին աշնանը տվել ենք էլիտա սերմացու, և ֆերմերները հիմա պատրաստել են, որ մեկը երկուսի վերաբերյալ պետք է հետ վերադարձնեն, հիմա դրանով ենք մենք զբաղված, հետ վերադարձի քանակը 126 ընդամենը տոննա է, որը որ արդեն մենք ընդունել ենք, բաժանում ենք 34 համայնքների, էլի ֆերմերների։ Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետի խոսքով պետական աջակցության ծրագրերի շնորհիվ ցանկատարությունները մարզում զգալիորեն ավելացել են։ Պատկերն ակնհայտ է հենց գյուղացիների պահանջից ելնելով, մատչելի գներով գյուղացուն տրամադրվող սերմացուի և վարելիքի հնարավորությունը նրանց կապում է գյուղատնտեսությանը, արդյունքում ստացվում է լավ բերք, գյուղացին էլ գոհ է մնում իր աշխատանքից։ Նախորդ տարվա համեմատությամբ ցանկատարությունները ավելացել են շուրջ 11% կամ 3071 հեկտարով, որը բավականին դրական երևույթ է և ծավալվելու միտում ունի։ Առանձին բացառություններով տարին ընդհանուր առմամբ նպաստավոր է բուսաբուծության համար։ Դրա վկայությունը ցորենի և գարու բավականին հուսադրող բերքն էր՝ 32 ցենտերով գարի և 35 ցենտեր ցորեն։ 2005 թվականին գարնանացանի համար գարու եգիպտացորենի արյուտի և կորնգանի արտադրության զարգացման ծրագրի շրջանակներում Լոռու մարզի 51 համայնքներին հատկացված շուրջ 105 տոննա համախառն սերմացուների հաշվին կատարվել է շուրջ 806 հեկտար ցանք։ Հայտ ներկայացրած 40 համայնքների 350 տոննա առաջին վերարտադրության աշնանացան ցորենի սերմացու։ Տարեստարի գյուղացիների պահանջարկը ավելանում է։ Հույսով եմ, որ այս տարի էլ մեր ցանկատարությունները կավելանան, եթե մենք այդքան սերմացու վերցրել ենք, պետք է որ ավելանան։ Տարիս տարի, եթե գոնե 600-ից մինչև 1000 հեկտար ավելացնենք մեր ցանկատարությունները, դա լավ արդյունք կբերի մեր մարզի համար։ Այսինքն մենք 42,000 հողատարածք ունենք, վարելահող ունենք, որից արդեն մենք մշակում ենք 31,000 հեկտար։ Եվ այնուամենայնիվ, ինչպես միշտ, գյուղացին այս տարի էլ դժգոհ է մթերման գներից գրեթե ողջ տարվա ընթացքում կայուն պահպանվող ցորենի շուկայական գները մթերման շրջանում կտրուկ ընկնում է մթերողների միասնական պայմանավորվածության արդյունքում։ Գյուղացիները և հատկապես ֆերմերները հնարավորություն չունեն մեծականակ բերքը պահպանել և ձմռան կամ հաջորդ տարում մինչ նոր բերքի ստացումը բարձր գնով վաճառել։ Բացի այդ, նրանց աշնանն արդեն կանխի դրամ է հարկավոր վարկերն ու առաջացած այլ պարտքերը մարելու աշնանացանը սկսելու համար։ Մթերողները սա պայմանավորում են խոնավ հատիկով, որը լավ չորացնելու ու պահպանելու ընթացքում քաշային կորուստներ է արձանագրում։ Երկը կառավարության կողմից հացահատիկի մթերման նվազագույն շեմ սահմանելն է, ինչպես արվում է խաղողի դեպքում, բարձրաձայնում են գյուղացիները։ Ինչ վերաբերում է բերքահավաքին, մարզում ցորենի և գարու բերքահավաքն ավարտված է, արդյունքները ամփոփված։ Լավ բերք ենք ստացել, ցորենի բերքատվությունը եղել է մի հեկտարից 35 ցենտներով, դա արդեն հավաքագրված է, և գարունը 31 հեկտարից 32 ցենտներով։ Աշնանացանքսը կավարտվի հոկտեմբերի սկզբին, իսկ մարզպետանում գարնանացանի համար պահանջարկ հայտեր արդեն ընդունվում են։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, մարզպետանի ժամ։
Լոռու մարզի կրթական համակարգում որևէ խնդիր չկա, որն իր լուծումը չգտնի։ Մեր թղթակցի հետ զրույցում այդ մասին ասել է Մարզպետարանի կրթության և գիտության վարչության պետ Մինա Սայոդյանը։ Ընդհանուր առմամբ, անդրադառնալով ոլորտի խնդիրներին, նա բարձր է գնահատել համակարգում իրականացված դրական տեղաշարժերը։ Որպես այդպիսին, նա առաջին հերթին մատնանշել է աշակերտների թվի աճը։ Այս ուսումնական տարում աշակերտների թիվն ավելացել է գրեթե 400-ով։ Սեպտեմբերի 1-ը Լոռու մարզում դիմավորել են հավուր պատշաճի։ Համենայն դեպս կրթության և գիտության վարչության պետ Մինա Սայադյանը վստահեցնում է, բոլոր դպրոցների տնօրենները մեծ պատասխանատվությամբ են մոտեցել խնդրին։ Սեպտեմբերի 1-ին բոլոր դպրոցներում եղել են Մարզպետարանի ներկայացուցիչներ, ովքեր իրենց գոհունակությունն են հայտնել կազմակերպական աշխատանքներից։ Սկիզբը լավ է դրված և Մինա Սայադյանը հույս ունի, որ լավ սկիզբը հիմք կհանդիսանա ամբողջ ուստարվա ընթացքը լավ շարունակելու համար։ Ինչ վերաբերում է աշակերտների թվին, ապա այստեղ ևս լավատեսությունը չի լքում վարչության ղեկավարին, քանի որ արդեն իսկ աշակերտների թվի աճ է գրանցվել, այնպես որ որոշ դպրոցներում նույնիսկ դասարաններ են ավելացել։ Աշակերտների թվի հետ կապված ի ուրախություն պետք է ասեմ, որ մի փոքր այս տարի մեր աշակերտների թիվը ավելացել է։ Տեսեք, մենք ունեցել ենք անցյալ տարի 3044 առաջի դասարանցի, ես նկատի ունեմ մարզային ենթակայության հանրակրթական դպրոցները, 151 դպրոցում ենք, 85 միջնակարգ և 65 հիմնական և 1 վարժարան։ Ունեցել ենք 3044 առաջի դասարանցի, անցյալ տարվա սեպտեմբերի 1-ի դրությամբ 3017, այստեղ մենք 27 աշակերտ պակաս ենք ունեցել նախորդ տարվա համեմատ, բայց մենք այս տարի ունեցել ենք ընդհանուրը 25614 աշակերտ, անցյալ տարվա սեպտեմբերի 1-ի դրությամբ 25226, տարբերությունը կազմել է արդեն 386 իօքուտ այս տարվա։ Մինա Սայադյանի դիտարկմամբ աշակերտների թվի աճի համար 400-ը այնքան էլ մեծ թիվ չէ, բայց եթե հաշվի առնենք, որ վերջին տարիներին անընդմեջ այդ թիվը նվազում էր, ապա սա արդեն դրական տեղաշարժ է։ Անդրադառնալով ոլորտում իրականացված շինարարական աշխատանքներին, նա նկատեց, որ շատ դպրոցներ նորովի են դիմավորել ուսումնական տարին։ Մինա Սայադյանը թվարկում է բոլոր վերանորոգված դպրոցները։ Օրինակ, նորոգվել է թիվ 20 դպրոցի տանիքը, որի համար հատկացվել է 10 միլիոն դրամ։ Դպրոցի տնօրեն Կարինե Աթոյանի խոսքով միջոցներ են տրամադրվել նաև գրադարանի վերանորոգման, աղջիկների համար հանդերձասրահի կառուցման և դպրոցի դարպասների տեղադրման համար։ Պուշկինի անվան թիվ 4 դպրոցը ևս կառուցապատվել է։ Բնականաբար աշակերտների թվի ավելացման հետ դպրոցի բյուջեն բնականաբար աճում է և տնտեսումների հաշվին երրորդ տարին է արդեն աշխատանքային, իմ գործունեության երրորդ տարին է, տնտեսումների հաշվին այս տարի ևս կարողացա ներդրումներ իրականացնել տնտեսական մասով, հիմնականում Լազյան փողոցի կողմից բոլորս գիտենք դպրոցը դեռևս շահագործման տարիների չունեցել ցանկապատ, և ես իմ մեծ ցանկությունն էր, որ դպրոցը Լազյան փողոցի կողմից նույնպես լինի պարսպապատ, քանի որ թե տարական դասաններից ունենք նաև երկրորդ մասնաշենքում, բնականաբար չէի ուզի, որ անմիջապես փողոցի հետ կապ ունենան աշակերտները, և ի վերջո այդ տարածքը արդեն փակված տարածքը կարողանում ենք նաև եղանակային լավ պայմանների ժամանակ օգտագործել նաև ֆիզկուլտուրայի դասաժամերին։ Դպրոցները իրենց գումարներով կարողանում են այդպիսի աշխատանքներ իրականացնել։ Իհարկե, ես դա չեմ ուզում համեմատել այն մեծ շինարարական աշխատանքների հետ, որոնք կատարվում են մեր հանրակրթական մի շարք դպրոցներում պետական բյուջեի միջոցներով, դրանք հիմնանորոգումներ են, նոր դպրոցի կառուցում։ Իրը պետք է ասեմ, վերջին 2-3 տարիների ընթացքում հանրակրթությանը բավականին լուրջ գումարներ են տրամադրվում դպրոցաշինության մասով, դա նաև անպայման ուզում եմ նշել, դա էլ այս պահին, երբ բոլորս էլ հասկանում ենք, որ մեր պետական բյուջեի միջոցները անսպառ չեն, սահմանափակ են, անգամ այս սահմանափակ միջոցների պարագայում հանրակրթությունը ուշադրության կենտրոնում է։
Մինա Սայազյանը նորմալ է վերաբերվում դպրոցներում այս կամ այն առիթով իրականացվող դրամահավաքությանը, եթե դրանք նպատակային են իրականացվում։ Նրա խոսքով ծնողները հաճախ են դպրոցների բարեկարգման համար ներդրումներ անում, իսկ ցանկացած տիպողաբար կազմակերպող դրամահավաքություն արգելվում է և ոլորտն էլ հսկողության տակ է։ Նա ևս մեկ անգամ հայտարարում է գոյություն ունի թեշկից, որին կարող է ահազանգել ցանկացած քաղաքացի, հատկապես երբ օղոքներին արձագանքում է անմիջապես մարզի ղեկավարը։ Համոզված եղեք, որ կրթական համակարգի հետ կապված չկա որևէ հարց, որի լուծումը կախված լինի մարզպետից, և այդ լուծումը շուտ և ճիշտ ժամանակին չտրվի։ Այնպես որ այս իմաստով կրթական համակարգը պետք է իրեն ապահով զգա, որովհետև իրոք Նալբանդյանը այս համակարգի նկատմամբ ունի խիստ արտահայտված, ես ինչ որտեղ կասեի նաև ցավագին վերաբերմունք, այն իմաստով, որ կրթական համակարգում իր համար մեծ ու փոքր խնդիրներ չկան, անգամ շատ փոքր խնդիրը, եթե չի լուծվել, նա կարող է այդ հարցը ցավագին ընդունել։ Մինա Սայազյանը չի հերքում, ոլորտը կատարյալ չէ, բայց և նկատում է, բավականին առաջընթաց կա, ու համակարգի բարելավման ուղղությամբ աշխատանքներն ավարտված չեն։ Արմեն Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցն է մեր նկարահանման պահին 16 հիվանդ է այստեղ գտնվում։ Հիվանդանոցի բժիշկ վարակաբան Նունե Վինյանի հավաստմամբ ընդհանուր առմամբ ծանր դեպքեր չեն գրանցվել և չկան։ Բոլոր հիվանդները միջին ժամկետներում ապաքինվել են և դուրս են գրվել հիվանդանոցից։ Վարակաբանի խոսքով ամռան ամիսներին ինֆեկցիոն դաշտը զգալիորեն ակտիվ է եղել։ Մեծ թվեր չեն եղել, բայց ունեցել ենք ակտիվություն։ Այս պահին, քանի որ լորին համեմատաբար մյուս տարածաշրջանների հետ ավելի բաղ է գալիս հովացումը եղանակային պայմանների, մենք այս պահին ունենք արդեն իջեցում։ Հանրապետությունում նոր ուսումնական տարվա սկսելուն զուգահեռ թունավորման դեպքեր աճեցին, մասնավորապես խմբակային թունավորումները։ Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցում հավաստիացնում են, որ վերը նշվածով պայմանավորված ակտիվության սրացումներ չեն գրանցվել մարզում։ Հակառակը, սեպտեմբերին ինֆեկցիոն հիվանդություններին վազում են գրանցել։ Վիճակագրությունը փաստում է, որ 2012 թվականին երկրում գրանցվել է զանգվածային թունավորման ընդամենը 2 դեպք, 2013 թվականին դեպքեր չեն եղել, 2014 թվականին գրանցվել է 1 դեպք, իսկ 2015 թվականին արդեն կա 9 դեպք, որոնցից յուրաքանչյուրի պատճառով կան տասնյակ տուժածներ։ Խմբակային վարակվածության դեպքեր լորու մարզում ամռան ամիսներին էլ չեն գրանցվել, իսկ ահա սննդամթերքյան վտանգության պետական ծառայության լորու մարզային կենտրոնում նոր հանձնարարական է ստացել ուսումնասիրություններ անցկացնել ուսումնական հաստատություններում։ Նոր հանձնարարականը նորից սկսի։ Դեպքից հետո։ Պարզելու համար, թե ինչ սնունդ է տրամադրվում երեխաներին դպրոցական ճաշարաններում, եղանք մարզկենտրոնի ծայրամասային 25-րդ դպրոցում։ Այսօր եփել ենք բորշ, թարմ, ամեն ինչը թարմ, կաղամ, ամեն ինչ կա բորշի մեջ, ինչ պահանջում է, բոլորը թարմ վիճակում։ Գազարայ, կանաչիա, բազուկա, կաղամպտե, մենակ օգտագործում ենք շոգեխաշած միս։ Օրինակ այս դպրոցում հավաստիացնում են, որ ամեն օր ստուգվում են սանիտարահիգենիկ պայմանները և հատուկ ուշադրությամբ են ընտրվում մատակարարները, գլխավոր շեշտն էլ դրվում է տաք կերակուրների վրա։ Բազմաթիվ լրատվական միջոցներից անընդհատ լսում եմ դա, թե ինչպես տարբեր տեղերում եղան այդպիսի թունավորումներ, ու մի տեսակ գիտեք, բանը այնպիսին է, որ մեր ավելի եմ ուշադրությունս բևեռել, հատկապես սննդի ձեռք բերման հարցում։ Ես շաբաթվա 4 օրը աշակերտներիս տալիս եմ սուպեր, իսկ մի օրը անպայման տալիս եմ բորշ, ու անպայման նայում եմ պիտանելիության ժամկետը, պարտադիր, նայում եմ, նոր վերցնում ենք դա, որ դրանով ես մի քիչ վստահ եմ, որ նման բաներ տեղի չի ունենա, որովհետև չեմ կարծում, որ այդքանից հետո ինչ-որ թունավորում կլինի։ Միշտ էլ խուսափել եմ վտանգավոր սննդամթերք ներմուծելուց։ Սննդամթերքյան վտանգության պետական ծառայության լորո մարզային կենտրոնի գլխավոր մասնակետի խոսքով տարեկան պլան գոյություն ունի և ըստ դրա երամսյակներով կատարվում է ստուգումներ, հիմա արդեն հատուկ հանձնարարականով։ Տվյալ պահին մենք ունենք հանձնարարական բոլոր դպրոցներում ուսումնասիրություն են կատարվում, արդյունքների մասին ավելի ուշ։ Թունավորման դեպք չի գրանցվել։ Իդեպ, հենց գլխավոր մասնագետն էլ հաստատեց այն, որ Շիրակամուտ համայնքի Արևիկ մանկապարտեզի խոհանոցի գործունեությունը կասեցվել է։ Տնօրենի գրությունը վերացված խախտումների մասին սննդամթերքյան վտանգության պետական ծառայության լորո մարզային կենտրոնում արդեն ստացել են։ Որոշումը կայացման փուլում է։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։
Կայացավ Սերգեյ Եսենինի 125-ամյակին նվիրված Ասմունքի փառատոնի Լոռու մարզային փուլը։ 35 աշակերտ Վանաձոր, Ալավերդի, Շահումյան, Լեռնապատ և Լերմոնտովո համայնքներից իրենց գիտելիքներն ու տաղանդն էին ներկայացնում ժյուրիին։ Ժյուրիի կազմում ընդգրկված էին ռուսազլեզվի ուսուցիչներ Վանաձորի 4-րդ և 11-րդ դպրոցներից, Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության առաջատար մասնագետներ, ինչպես նաև թարգմանիչ բանաստեղծ։ Փառատոնն անցկացվեց Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում։ Ըստ Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության ներկայացուցիչի, փառատոնը պարտավորեցնող էր թե մասնակիցների և թե նրանց ուսուցիչների համար։ Ասմունքի փառատոնի մարզային փուլի ավարտին արդյունքների ամփոփմամբ կընտրվեն 3 լավագույններ, ովքեր կմասնակցեն փառատոնի հանրապետական փուլին։ Ընդամենը 3 հոգի պիտի մասնակցեն Լոռու մարզից։ Նաև ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետ պարոն Արթուր Նալբանդյանի ուշադրության տակ է, ամենօրյա ուշադրության տակ է նմանատիպ ասենք մրցույթ փառատոնները կազմակերպող բոլոր կարևորագույն, հատկապես կարևորագույն միջոցառումները, և այդ իսկ պատճառով մենք պատրաստակամություն հայտեցինք նաև, որ այս մրցույթը անցկացնել հենց մարզպետարանի նիստերի դահլիճում։ Թողարկումը շարունակում ենք համայնքային նորություններով։ Սառչապետում գյուղատնտեսական աշխատանքների խոչընդոտում է գյուղտեխնիկայի պակասը։ Այս ուսումնական տարում մարզի աշակերտների թիվն ավելացել է գրեթե 400-ով, սակայն Տաշիրի արվեստի դպրոցում 2 անգամ պակաս աշակերտներ են ընդունել։ Ամփոփվեց Սերգեյ Եսենինին նվիրված Ասմունքի մարզային փառատոնը։ Վանաձորում հանդիսավորությամբ նշվեց Ստեփան Զորյանի ծննդյան 126-ամյակը, Սպիտակում Լուսարձակ թերթի երկարամյա խմբագիր Ֆահրատ Աբուջանյանի հոբելյանը։ Տաշիրի տարածաշրջանի Սառչապետ համայնքում գյուղտեխնիկայի խիստ պակաս է զգացվում։ Հատկապես Աշնանացանի և Բերքահավաքի շրջանում գյուղացիները հաճախ են կանգնում խնդիրների առաջ, գյուղտեխնիկան բերում են հարևան Նորաշենից։ Գյուղապետի խոսքով խնդիրը համայնքային միջոցներով լուծել հնարավոր չէ, պատրաստվում են դիմել բարերարների օգնությանը։ Սառչապետի վարելահողերը կազմում են 550 հեկտար։ Հողմշակողները քիչ են, պատճառը գյուղտեխնիկայի բացակայությունն է։ Նախորդ տարի գյուղում ընդամենը 70 հեկտար ցանք է կատարվել։ Գյուղապետարանում ասում են, ցանքատարածությունները տարեց տարի նվազում են։ Ճիշտ է, կառավարությունը սերմացու դրամատրում ապարտանի ու դատից վարելը կա, բայց որ գյուղտեխնիկա չունենք, այդ արդեն մեծ խնդիր է գյուղի համար։ Տեխնիկայի բացակայության պատճառով մտահոգված են նաև գյուղի տարեցները, ասում են իրեն ժամանակն անցել է, բայց գյուղում մնացած երիտասարդներն էլ արկա դժվարությունների պատճառով հող մշակել անասնապահությամբ զբաղվել չեն ուզում։ Կառավարության աջակցությունը Սառչապետին, ասում են, ցանկալի է լինի գյուղտեխնիկայի տեսքով։ Գյուղ տրակտոր չկա, կոմբա չկա, հող մշակող չկա, հողերք մշակենք, ոչ մի տեխնիկա չկոր մշակենք, ոնց ապրենք։ Երեք երեխա ունեմ, գնացել են Երևան Ռայցենտր կաբրին, ես էլ մենակ իմ տուն կաբրին, ոչ հող կմշակին, ոչ բան։ Գյուղտեխնիկայի խնդիրը Սառչապետցիները բարձրացնում են, մտահոգվում ու նաև անկեղծանում։ Ասում են, իրենք դեռևս խորհրդային տարիներից սովորել են մեկնել արտագնա աշխատանքի, այլ ոչ թե հող մշակել, թեև դա չի խանգարում, որ Սառչապետն էլ գյուղտեխնիկա ունենա ու վարուցանանող հաշված ընտանիքներն էլ չսպասեն, մինչև հարևան գյուղի բերքահավաքն ավարտվի, հետո միայն հերթը հասնի իրենց։ Դե սովետի վաղտից ոնց ասեմ, մենք եղել ենք Քոպանջի, էսենց կոբիդ ասելով, գնացել ենք ընդեղ աշխատել, եղել ենք, իմ էլ իմերեխ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Ստեփան Զորյանի Վանաձորի տուն թանգարանում անցկացվեց Զորյանի 126-ամյակին և տուն թանգարանի հիմնադրման 25-րդ տարեդարձին նվիրված միջոցառում։ Թանգարան էին այցելել Գրողի թոռնուհին ու ծոռնուհին, Ռիփսիմեն և Աստղիկը։ Բացման խոսք ասաց տուն թանգարանի տնօրեն, բանաստեղծուհի Լենա Անթարանյանը։ Համոզված եմ, չկա գրասեր վանաձորցի, լոռեցի, հայ, ով կարդացած չլինի Ստեփան Զորյանի «Պապ թագավորը» պատմավեպը, պատմվածքները, Լև Տոլստոյի «Պատերազմ և խաղաղություն» վեպի բարձրարվեստ թարգմանությունը, ասաց Լենա Անթարանյանը։ Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության աշխատակցուհի Մարգարիտա Կիրակոսյանը լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի անունից Ստեփան Զորյանի տուն թանգարանի աշխատակազմին հանձնել շնորհակալագիր, մատաղ սերնդի քրթադաստիարակչական գործում հայանպաստ աշխատանքի համար և տուն թանգարանի բացման 25-ամյակի արթիվ։ Ուրախ եմ, որ իմ պապիկին հիշում են, նշվում է նրա ծննդյան օրը և միջոցառում է կազմակերպում և այսքան
մարդ կա, գրասեր հասարակությունը հիշում է նրան եւ հետաքրքրված է, թե թանգարանում ինչ նոր միջոցառում կլինի, ինչ կլինի այսօր։ Վանաձորի քաղաքապետանի կրթության եւ մշակույթի բաժնի պետ Գորբադյանը քաղաքապետի անունից շնորհակալագրեր հանձնեց թանգարանին եւ ֆոնդապահին։ Վանաձորի Ստեփան Զորանի թանգարանը կամուրջի հանդիսանում Մատաղ Սերնդի եւ Ստեփան Զորանի միջեւ, քանի որ Ստեփան Զորանի ստեղծագործությունները մեր ականջին են մանուկ հասակից դեռևս եւ այսօր էլ արդիական է։ Ես կրկին անգամ շնորհավորում եմ թանգարանի կոլեկտիվին, շնորհակալություն եմ հայտնում նրանց ամբասիր նվիրված աշխատանքի համար։ Զորյանը, որ ահռելի մեծ էր ինձ համար, էլ ավելի ահագին մեծացավ։ Այդպես գրում են միայն ճշմարիտ դասականները, այդպես գրում են այն դասականները, ովքեր ազգություն ու քաղաքացիություն են, նրանք համամարտկային են, նրանք երկրագնդի զավակներն են, երկնի կողմից արարված, սա է ամբողջը։ Խոսք ասաց տուն թանգարանի նախկին երկարամյա տնօրեն բանաստեղծ Ռազմիկ Պողոսյանը, ով հուշեր պատմեց Ստեփան Զորյանի հետ հանդիպումներից, խոսքն ավարտելով իր բանաստեղծություններից մեկի ասմունքով։ Խոսեցին նաև գրողների Լոռու մարզային բաժանմունքի նախագահ բանաստեղծ Մամբել Միկոյանը, երկիտաբան դրամատուրգ, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Սամվել Խալաթյանը, բանաստեղծ Խորեն Գասպարյանը, Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի երկարամյա դերասանուհի, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի Ռոզա Մխիթարյանը ներկայացրեց հատված գրողի անհանգիստ օրեր ստեղծագործությունից։ Նույն թատրոնի դերասան Գագիկ Դուրմիշյանը ներկայացրեց Ստեփան Զորյանի «Զրույց գեղեցիկի մասին» պատմվածքը։ Գեղանկարիչ Սենիկ Մանուկյանը տուն թանգարանին նվիրեց իր հեղինակած Ստեփան Զորյանի դիմանկար խճանկարը։ Վանաձորի Տաթև ակումբիստաները հանդես եկան երգի և պարի կատարմամբ, երգերի կատարումներով հանդես եկավ նաև Լիմե Վոկալ ստուդիան։ Արմինե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետանի ժամ։ Տաշիրի արվեստի դպրոցում այս տարի ընդունելությունից դժգոհ են։ Նախորդ տարվա 40 երեխայի փոխարեն այս տարի ընդունվել են ընդամենը 13 երեխա։ Արվեստի դպրոցում սա կապում են Տաշիրից երիտասարդ ընտանիքների տեղափոխման ու սոցիալական խնդիրների հետ։ Արվեստի դպրոցում գործում են դաշնամուրային, լարային բաժիններ, նաև նկարչության դասարան։ Դպրոցն ունի 118 աշակերտ։ Մենք ամեն տարի բավական մեծ ընկնության, ցյալ տարի 135 աշակերտ ունեինք, դե 18 աշակերտ ավարտել են այս տարի, 7-րդ դասարանն են վերջացրել, իհարկե լի տարբեր բաժիններում, եւ միրոպե 19 աշակերտ մաղում ենք տվել։ Այսինքն տեղափոխվել են, ծնողները վերցնում են երեխաներին, գնում են Ռուսաստան, տեղափոխվում են, Երևան են գնում։ Ես 33 տարի եմ աշխատում, առաջվային երեխաները ուրիշ էին, ավելի լավ էր սերունդը, ավելի լավ էին պարապում, ավելի լավ էին հաճախում։ Հիմա չգիտեմ, երևի մարդկանց մոտ պրոբլեմաները շատ են։ Դպրոցի աշակերտների թվի նվազումը տնօրենը կապում է 4000 դրամ վարձավճարը մուծել դժվարանալու, ինչպես նաև հանրակրթական դպրոցներում աշակերտների ուսման ծանրաբեռնվածության հետ։ Ինձ թվում է ծանրաբեռնվածությունը շատ մեծ նշանակություն ունի։ Փաստացի մեզ մոտ ոնց որ բոլոր երեխաները գալիս են երկրորդ հետ, փոքրիկները շատ քիչ աշակերտ կա, որ մեկ անցկես հասցնում են գան, դպրոցից անմիջապես գալիս են մեզ մոտ, նո ասենք դե 45 րոպե պարապելուն դեպքում դառնում է 2-15 ու հաջորդ երեխան պիտի գա 2-15 դուրս է գալիս, որ մեր մոտ աշխատանքային ժամերը հիմնականում 2-15-ից են սկսվում։ Դպրոցն ունի նաև երաժշտական գործիքների համալրման կարիք, վերջին տարիներին համալրումներ եղել են։ Դպրոցի դաշնամուրները, սակայն, արդեն 30 տարվա պատմություն ունեն ու այդքան էլ լավ վիճակում չեն։ Ազգային նվագարանների հարցում դպրոցին օգնում է մշակույթի նախարարությունը, այս բաժնում երեխաները նաև անվճար են սովորում։ Ճիշտ է, նախարարության կողմից շատ գործիքներ, որ գործում են, ունենք 2 հատ թառ, ունենք շրջիկ, որ իրանք մեզ աջակցել են, տվել են, դնես սկզբից էլ, որ բաժինները դառան անվճար, իրանք գումար հատկացրեցին, մենք գործիքներ առել ենք, քանոն ունենք, թառ ունենք, քամանչա ունենք, բայց քամանչայի բաժին չունենք։ Մի ժամանակ ունենք, եկան երեխաները, մի 2 տարի եկան ու թողեցին։ Արվեստի դպրոցի աշխատակազմը մեծ չէ, 12 դասատու, աշակերտների թվի նվազման հետ վտանգ կա նաև դասատուների կրճատման, ասում է տնօրենը։ Արվեստի դպրոցի շենքային պայմանները բարվոք չեն, չկա ջեռուցում, ինչը հատկապես դպրոցի աշխատանքին խանգարում է ձմռան ամիսներին։ Մերի Կորոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։
Սպիտակի տարածաշրջանի բոլոր բնակավայրերի ու Վանաձորի մի քանի թաղամասերի շուրջ 1000 առաջին դասարանցիներ նոր ուսումնական տարվա արդիվ ազգային ժողովի պատգամավոր Արկադի Համբարձումյանի կողմից դպրոցական պայուսակներ ու գրենական պիտույքներ նվեր ստացան։ Արդեն 13 տարի իրականացվող այս ակցիան մեծ ոգևորություն է առաջացնում երեխաների շրջանում և որոշակի օրեն թեթևացնում ծնողների հոգսերը։ Գործընթացը սկսվել է դեռևս 2003 թվականից։ Եվ յուրաքանչյուր նոր ուսումնական տարում կարծում եմ, որ այն լուրջ աջակցություն է թե ծնողին, թե նրանց ընտանեկան բյուջեին։ Իհարկե խանդավառվում ենք, սա վերաբերմունք է դպրոցի նկատմամբ, սա հայեցք է դեպի դպրոցը, որ այսօր շատ անհրաժեշտ է բոլորիս։ Շնորհակալություն եմ հայտնում Արկադի Համբարձումյանին այսպիսի հանգանակության համար։ Սպիտակում հանդիսավորությամբ նշվել է քաղաքի լուսարձակ թերթի երկարամյա խմբագիր Ֆահրատ Աբուջանյանի ծննդյան հոբելյանը։ Հանդիսույթին մասնակցում էին անվանի մտավորականներ։ Միջոցառումը սկսվել է Գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի օրհնությամբ։ Նրա առաջարկով մինչ հոբելյանական խոսքեր ասելը բոլորը հոտնկայս տերունական աղոթք են հնչեցրել։ Միջոցառումն սկսվեց Գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի օրհնությամբ։ Նրա առաջարկով եւ մասնակցությամբ բոլոր հոտնկայս հնչեցրին տերունական աղոթքը։ Ողջունի խոսք ասաց Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարի տեղակալ Սերժ Սրապիոնյանը։ Ֆահրատ Աբուջանյանը մեր երկրի հայրենասեր մշակն է, նա պարգևատրվում է Սփյուռքի նախարարության Մայրենիի դեսպան մեդալով, քանզի լեզուն մեր ինքնության պահպանման գրավականն է, իսկ Աբուջանյանը մեծ աշխատանք է կատարել հայոց լեզվի պահպանության գործում, ասաց փոխնախարար Խարարը, ջերմ բարեմաղթանքներ հղելով հոբելարին։ Դա շատ պարտավորեցնող պարգև է, բարձր եմ գնահատում այդ պարգևը այն առումով, որ խրախուսում է և ստացվողն էլ պետք է դրանից հետո պարգևը ստանալուց, այնպես անի, որպեսզի այդ բարձրանիշը պլանկան, պահպանի, ոչ թե պահպանի, այլ անցնի։ Այդ առումով պարգևները շատ պարտավորեցնող են։ Իրենց պապիկի համար հետաքրքիր անակնկալ էին պատրաստել Ֆահրատ Աբուջանյանի թոռները, ովքեր չափազանց բարեմաղթանքներ հղեցին հոբելարին։ Հոբելարի որդին Սևակ Աբուջանյանը հպարտանում է, որ իր հայրը հենց Ֆահրատ Աբուջանյանն է։ Ֆահրատ Աբուջանյանը իր կյանքի մեծ մասը նվիրել է պետականության կայացմանը, հասարակական, քաղաքական կյանքին, և այսօր մեր իշխանության կողմից, կարելի ասել հանրապետական, տեղական իշխանությունների կողմից արժանացել է 100 պատշաճ հարգանքի։ Ես հպարտանում եմ, որ Ֆահրատ Աբուջանյանի պես հայր ունեմ։ Իշ և լորու մարզպետ Արթուրն Ալբանդյանի անունից Ֆահրատ Աբուջանյանին ողջունեց մարզպետանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Սամվել Խալաթյանը, նշելով, որ իր վաղեմի գրչակից ընկերոջ վաստակը արժանի է բարձր գնահատանքի։ Խալաթյանը հոբելյարին հանձնեց լորու մարզպետի շնորհակալագիրը։ Բնությունը ստեղծում է անգամ երաշտի և երկրաշարժի միջոցով, նրա համար չկա բացական և դրական բան։ Միակ դրական բանը, որ կա բնության մեջ, այն է, որ ժողովրդին հոգևոր սնունդ տվող մարդիկ են աշխարհ գալիս։ Գալիս են հանճարներ, գալիս են տաղանդներ, գալիս են աշխատասերներ, որ ոչ պակաս տաղանդավոր մարդիկ են։ Ֆահրատը, մեր Ֆահրատ Աբուջանյանը, ահա այդ աշխատասեր տաղանդների թվին է պատկանում։ Շնորհավորանքի ջերմ խոսքեր ասացին նաև Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի տնորեն Կարո Վարդանյանը։ Մենք նրա փորձառությունը միշտ ինիկատի ենք ունենում, խորհրդակցում ենք, խորհուրդներ խնդրում, և նա պատրաստակամարորեն ընդառաջում է մեզ, համագործակցում մեզ հետ։ Արմինե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր եթերում լոռու մարզպետանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումներ։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։